Վարդենիս քաղաքից դեպի արևելք 10 կիլոմետր հեռավորությամբ Շատվան գյուղն է, լեռների շրջակցում։ Սա Շուտասարն է, որի շուրջ բազում ավանդազրույցներ կան պահպանված։ Գյուղի պատմական անունը եղել է Զովասար։ Հետագայում օտարները անվանափոխել են գյուղը, կոչել Հուսեին Կուլու Աղալու, բնակավայրի Զավթիչ Աղաներից մեկի անունով։ Այդպես կոչվել է մինչև խորհրդայնացում։ Գյուղում պահպանվել են 15-16-րդ դարերի խաչքարերով հայկական գերեզմաններ և եկեղեցու ավերակներ։ Նախկին բնակիչները, ադրբեջանցիները, գերեզմանոցի տեղում դպրոց էին կառուցել։ Այսպես կամեցել էին մեր իսկ հողում մեր պատմության վկայագրերը ոչնչացնելով բնակավայրը, երկիրը դարձնել իրենց։ Ահա այդ գերեզմանակարերը, որ բաց տարածություն ստեղծելու համար կուտակել են մի կողմի վրա։ Իսկ սրանք գերեզմանոցից մնացած խաչքարեր են, պատմում են ներկայիս բնակիչները։ 13-17-րդ դարերի վայրականդակ խաչքարեր կան և Շատվան գյուղի եզրին։ Գյուղը մինչև 91 թվականը կոչվել է Նարիմանլու։ Ադրբեջանցիները Նարիմանլուից հեռացել են 1988 թվականին։ Նրանց փոխարինել են Ադրբեջանից փախստական դարձած հայերը։ Գյուղը առաջին փախստականների խմբին ընդունեց 88 թվականի դեկտեմբերի 4-ին։ Նրանք, ովքեր դժվարացան գյուղական կյանքով ապրել, 91-96 թվականներին տեղափոխվեցին այլ երկրներ, հիմնականում Ռուսաստանի Դաշնություն։ Շատվան վերաբնակության եկան ինչպես շրջակա գյուղերից, այնպես էլ Հայաստանի տարբեր տարածաշրջաններից ընտանիքներ։ Մոտ 43 բնակավայրերից տեղափոխված բնակիչներ կան Շատվան։ Սկզբից դժվար էր, աղքատ գյուղ էր Շատվանը։ Այսօր արդեն մարդիկ կարողացել են հողամշակությամբ որոշակի հաջողությունների հասնել, հպարտանում են բնակիչները։ Կոլտնտեսությունում զբաղվում էին հացահատիկի, ծխախոտի մշակությամբ և անաստապահությամբ, ներկայացնում է գյուղի ներկայիս ղեկավար, այն օրերին կոլտնտեսության նախագահ նշանակված Լյովա Աբրահամյանը։ Լյովա Աբրահամյանն, ի դեպ, Շատվանը ղեկավարում է 1988 թվականից, 26 տարի, կարելի ասել գյուղի հիմնադիր ղեկավարն է։ Երբ սկսվեցին ազգամիչյան անհաշտությունները, ադրբեջանցիները նախ կանանց և երեխաներին իրենց ողջ ունեցվածքը տեղափոխեցին Ադրբեջան, ապա և խառնաշփոթ իրավիճակից օգտվելով արոտավայրերից Քելբաջարի շրջան տեղափոխեցին կոլտնտեսության ամբողջ գյուղտեխնիկան, պատմում են նա։ Երբ ինձ ուղարկեցին այս գյուղ, որպեսզի ես կոլտնտեսությանը տեր կաննեմ, ես գյուղ եկա, այն ժամանակ պոստեր էր դրված, ադրբեջանցիները չէին գալիս Վարդենիս, Վարդենիսիները չէին գալիս ադրբեջանական գյուղեր, սակայն կուսակցական հանձնարարությամբ ես եկա անց այդ պոստերը, եկա այս գյուղ և ինչ տեսա, որ միայն տղամարդիկ են մնացել այստեղ, ու ոչ մի տեխնիկա կոլտեսությունից, ոչ մի տրակտոր, ոչ մի ավտոմեքենա, բեռնատար ավտոմեքենա կամ չկար, տարել էին իրանք ու չէին վերադարձրել։ Դեռ լավ է, որ այն ժամանակ Սովետական Միության այդ քննչական վարչությունից մարդիկ էին ուղարկել ստեղ, և նրանք կարողացան գտնել այդ տեխնիկան, ու ինձ որպես այդ ժամանակ ժամանակավոր կոլտեսության վարչության նախագահ ուղարկում էին, գնում էին Ադրբեջանի տարբեր շրջաններից այդ մեքենաները, տեխնիկան, տրակտորները բերել։ Շատվան համայնքի վարչական տարածքը 1230 հեկտար է։ Այստեղ ապրում է 708 մարդ, 230 տնտեսություն։ Գյուղի բնակչի եկամտի միակ աղբյուրը հողն է, ներկայացնում է Շատվանի գյուղապետ Լյովա Աբրահամյանը։ Արդյունավետ գյուղատնտեսություն իրականացնելու հողամշակությամբ լիապես զբաղվելու համար այսօր դժվարություններ կան։ Վարդենիսի տարածաշրջանը կարտոֆիլի մշակությամբ ստացված բերքի քանակի առումով թերևս առաջին տեղում է հանրապետությունում։ Այսպես ահա, Շատվանում և նրա շրջակա գյուղերում տարեկան 20,000 տոննայից ավելի կարտոֆիլ է արտադրվում։ Որպեսզի էլ ավելի ձեռնտու գործ դառնա կարտոֆիլագործությունը, լավ կլիներ, եթե այստեղ հիմնվեին վերամշակող արտադրամասեր, ասում է Լյովա Աբրահամյանը։
Իհարկե նման հարցերի մասին մտածել ենք մենք 2010 թվականին, թե 11 թվականին ես մեկնել էի Ուկրաինայի Հանրապետություն Մասպետարանի անձնավորությամբ, գնացել էի Խարկով քաղաք, այնտեղ հայ համայնքը բավականին զոր համայնք է, նրանց հետ մենք փորձեցինք գտնել սպոնսորներ, գտնել ներդրողներ, որոնք կկառուցեին այդ գործարանը, իհարկե շենքային հարմարություններ կար արդեն իսկ քաղաքի կենտրոնում, մեր պայմանավորվածության համաձայն պիտի այս տարի ներդրողները գային, ուսումնասիրեին, տեսնեին, թե ինչ հնարավորություններ կան։ Ուկրաինայում դեպքերը խառնվեցին իրար և դա մնաց դիվերը։ Շատվանում սեփականաշ նորման ժամանակ մեկ հողաբաժինը կազմել է 1.6 հեկտար։ Մեծ հողակտորներ են և բնականաբար առանց գյուղտեխնիկայի անհնար է մշակության ենթարկել։ Համայնքում արկա տեխնիկաները դեռ 1989-ին են ձեռք բերվել գործընթացության ժամանակ։ Տեխնիկայի նորացման խնդիր ունենք մենք և այդ առումով մենք դիմել ենք Մարզպետարան, մեզ ընդգրկել են ծրագրում, որպեսզի մենք կարողանանք տեղում ստեղծենք մեխանիզացիոն մի փոքրիկ կոոպերատիվ, որտեղ կլինեն նոր մեխանիզացիա, իհարկե ֆինանսավորումը կատարվում է համաշխարհային բանկի կողմից, ներդրումը կատարվում է համայնքը շարժական կազմի համար 15% ներդրում, իսկ կծորդիչ գործիքների համար 10% ներդրման։ Մենք այժմ պատրաստ ենք, ունենք այդ ներդրման գումարը և մեզ խոստացել են, այդ ծրագիրը ուժի մեջ է, մեզ խոստացել են, որ մինչև տարեվերջ այդ խնդիրը կլուծվի։ Իհարկե այս գործում ես կուզենայի շնորհակալություն հայտնել մեր Մասպետին, որ աջակցել է մեզ և աջակցում է ամեն հարցով։ Եվ հենց այս ծրագիրը, որ կա, այս կոոպերատիվի ստեղծման ծրագիրը, որ կա, դա իր մեջ ներառում է նաև այդ խմոցների տեղադրումը Գայլաղներում։ Եվ միայն այդ գումարից գոյացած մնացած հարցերը պետք է տրվի նաև խոտավակ մեքենաներին, ասենք վարանող մեքենաներին, ասենք պարարտանյութացրիչներին և այլն, որպեսզի կարողանանք և բերիացնել, ասենք պարարտացման միջոցով արոտավայրերը նույնպես բերիացնել։ Կազմակերպած չի ընդհանում անաստապահական մթերքների վաճառքը։ Անաստապահությանը զարգտալու, խթանելու միջոց որպես անհրաժեշտ է, որ տեղերում ստեղծվեն վերամշակող հոգր արտադրամասեր, ասում է Լևո Աբրամյանը։ Չկա վերամշակող գործարան։ Լողացին կաթը անձնում է տարվա ընթացքում տարբեր, այդպես լողացող կներով։ Ընդհուպ մինչև 100-ից 120-150 պահ է լինում, որ կաթը ավելի քիչ է արտադրվում, մթերող կազմակերպությունը մի քիչ բարձրացնում է գնել։ Կարելի է տեղում ստեղծել վերամշակման գործարաններ, էլի փոքրիկ ցեխեր, ասենք պանրի արտադրության, մածունի արտադրության, ինչ-որ, բայց ներդրողներ չունենք։ Եվս մեկ մտահոգիչ հարցի մասին։ Շատ է խոսվում ներկայումս իրականացվող վարկային քաղաքականության մասին, սակայն կառավարության կողմից էական տեղաշարժեր չեն լինում այս բնակավարում, ասում է համայնքի ղեկավարը։ Ստացվում է, որ պարզապես խոսվում է խոսելու համար։ Անընդհատ ասում են, որ կառավարությունը հատկացրել է վարկեր 10%-ով, 14%-ով, որի 4%-ը կառավարությունը վերցնում իր վրա, մենք նման վարկեր չենք տեսել։ Մեր գյուղացիներն օգտվում են Ագբա կրեդիտ Ագրիգոր բանկից, որտեղ 24%-ից սկսած է տարեկան, իսկ ամենաահավորն այն է, որ կարճաժամկետ վարկեր են տրամադրում։ Գյուղատնտեսությունն այնպիսի բան է, որ 50-50 ռիսկայնություն է պահանջում։ Կարկտահարություն գոյություն ունի, ցրտահարություն գոյություն ունի, երաշտ գոյություն ունի, այս բոլորին, որպեսզի գյուղացին կարողանա ընդդիմանալ, դիմանալ այդ, դրա համար անհրաժեշտ է, որ գյուղացուն վարկը տրամադրեն ոչ թե կարճաժամկետ 1 տարով կամ տարի ու կեսով, այլ 5 տարով, 10 տարով և բավականին մեծ գումարներով։ Խնդիրը կայանում է նրանում, թե
նա ունի արդյոք հնարավորություն այդ տարի մարելու իր վարկը, թե ոչ։ Եթե գյուղացին մի տարով վարկը վերցրել ու այդ տարի կարգտահարություն է եղել կամ ցրտահարություն, այդ գյուղացին որտեղից մարի այդ վարկը։ Շատվանում այսօր բավականին շատ են մեր համայնքային նշանակության հարցերը։ Համայնքը փոքր է, համայնքային միջոցները սուղ։ Ուստի ներդրումային ծրագրերում, երբ պետք էր, որպեսզի համայնքը հանդես գար համաֆինանսավորմամբ, չեն կարողացել։ Գյուղը գազաֆիկացված չէ ու գազաֆիկացում չի կատարվել հենց այդ պատճառով։ Ներկադրությամբ Գեղարքունիքի մարզի 22 համայնքներում, որոնք բնակեցված են փախստականներով, բացակայում է հրաշալի կապույտ այդ վառելիք։ Նախկին վարչապետին նամակ եմ ուղարկել հարցի համար։ Եկան, չափեցին, հետո էլ թե ծախսը շատ է, բնակիչը քիչ, ու գնացին։ Մինչդեռ նման հեռավոր գյուղերի հանդեպ է հարկավոր ավելի ուշադիր լինել, թեկուզ և միայն այն բանի համար, որ սահմանամերձ գոտի են համարվում, իր վրդովմունքն է հայտնում Շատվանի գյուղապետը։ Եթե համայնքը փոքր է, ուրեմն բոլոր ծրագրերից պիտի դուրս մնա, սա սխալ մոտեցում է։ Հենց սրա համար է, որ տարեց տարի ծերացող գյուղերի քանակն ավելանում է հանրապետությունում, մարդիկ դուրս են գնում մայրաքաղաքին մոտ գյուղեր կամ արտերկիր։ Եվ կգա մի օր, երբ սահմանամերձ հատվածներում բնակիչ չի մնա։ Վատը գյուղի խմելաջրի ներքին ցանցի վիճակը։ Գյուղ մտնող ճրագիցը կառուցվել է 2007 թվականին 1.8 կիլոմետր երկարությամբ, ճիշտ է պլաստմասայի խողովակներով, բայց գործում է։ Գյուղ մտնում է ազգաբնակչության թվի համապատասխան ջուր մեկ վայրկյանում, բայց ներքին ցանցի բացակայության պատճառով համարյա թե 50%-ը ազգաբնակչության չի օգտվում այդ ջրից։ 2011 թվականին մենք հունիսի 9-ին, հիշում եմ, գրություն եմ ուղարկել, խնդրագիր եմ ուղարկել, առաջարկ խնդրագիր պարոն Պատրիկ Լորենին, որ մենք պատրաստ ենք գալ հարկային դաշտ, մենք պատրաստ ենք վճարելու ջրի վարձը, եթե դուք գաք ներքին ցանցը կառուցեք և յուրաքանչյուրի տանը տնեք ջրաչափեր, ըստ այն մեր հավաքեք ձեր հարկային ռեսուրսները։ Մեզ մցրել են ծրագիր, կա այդպիսի ծրագիր, որ սնվում է համաշխարհային բանկից, թե ասիական բանկից, ես կոնկրետ չգիտեմ, բայց տեղեկացված եմ, որ մարզպետարանի ջանքերով մեզ մցրել են այդ ծրագրի մեջ։ Սակայն այս 11 թվականից մինչև այսօր դեռ սայլը տեղից չի շարժվել։ Մի անգամ եկել են մոնիտորինգ նախագծող կազմակերպությունից, գնացել են, կապտաժները նայել են, ճրագիցն են նայել, երկրորդ անգամ եկել են նախագծելու, նախագծային աշխատանքները կատարվել են մեր նաև օգնությամբ, թե ինչպես, ասենք, համայնքի որ թաղամասերում ինչպես պետք է անցկացվի այդ ճրագծերը, կազմել են դա ու գնացել, ու մինչև օրս ոչ մի շարժում չկա, ամեն տարի ասում են, եկող տարի կանենք։ Օրեր առաջ ես նաև նորից շրջաբերական եմ ուղարկել, ներողություն գրություն եմ ուղարկել Պատրիկ Լորենին և Արաֆային ցանցի տնօրեն պարոն Մարկարյանին։ Սպասում եմ պատասխանին, թե ինչ կլինի։ Կենտրոնական ճանապարհը ասֆալտապատ է, ծրագրում կա անցկացնել գիշերային լուսավորության ցանց։ Ընթացիկ տարում համայնքային միջոցներով խճապատվել են ներհամայնքային փողոցները մոտ 800 մետր։ Սլավիկ Համբարձումյանը դեկորատիվ արվեստի մասնագետ է, պղնձագործ, փայտագործ, ավարտել է Բաքվի կերպարվեստի ուսումնարանը, նրա բոլոր փայտե գործերը պատրաստված են փայտի մի կտորից։ 1970 թվականից սկսած նրա գործերը ցուցադրվել են համամիութենական, հանրապետական, նաև արտասահմանյան բազմաթիվ ցուցահանդեսներում, 21 ցուցահանդեսների մասնակից է, արժանացել է մի շարք դիպլոմների ու մեդալների, համամիութենական մրցույթի դափնեկիր է։ Այսօր էլ շարունակում է ստեղծագործել, վերջերս մասնակից է դարձել ոսկեհասկ փառատոնի, աշխատում է գյուղապետարանում։ Եթե հնարավոր լիներ,
գյուղում լիներ մշակույթի տուն, գեղարվեստական խմբակներ կստեղծեին։ Ու սիրով ես իմ մասնագիտական կարողությունները փոխանցեի իմ համագյուղացի փոքրիկներին, ասում են։ Շատվանում չկա մշակույթի տուն։ 1999 թվականից չի գործում մանկապարտեզը։ Համապատասխան շենք չկա։ Համայնքային կենտրոնը, որտեղ որ է համայնքապետարանը, ունի վերանորոգման անհրաժեշտություն։ Շատվանի դպրոցը ներկադրությամբ գտնվում է անմխիթար վիճակում։ Գլխավոր հարց որպես, համայնքը կարևորում է դպրոցական շենքի վերանորոգումը, կամ ճիշտ կլիներ ասել հիմնակառուցում։ Դպրոցում սովորում է 70 աշակերտ։ Աշակերտների թիվը մինչև 125-ի է ասել։ Բացի ուսումնական մասնաշենքից, դպրոցի մյուս հատվածները գտնվում են աղետալի վիճակում։ Դասասենյակներում չկա մանրատախտակ, միջանցքները ավերված են։ Քանիցս կազմվել է նախագիծ, նախահաշվարկ ու ներկայացվել է կառավարություն, բայց ոչ մի դրական արձագանք։ Անցած տարի փորձարվեց մարզադահլիճի և նիստերի դահլիճի, ինչպես նաև արհեստանոցային մասնաշենքի հարցը լուծել, սակայն գլուխ չեկավ, պատմում է Լյով Աբրահամյան։ Կառավարության որոշմամբ կրճատումներ են կատարվել դպրոցում, և այսօր դպրոցը առանց ուսմասվարի աշխատում, առանց կազմակերպչի աշխատում, վերջապես, դա չէ կարևորը։ Դպրոցական շենքի բացի ուսումնական մասնաշենքից մնացածները գտնվում են աղետալի վիճակում։ Անցած տարի մենք փորձեցինք մարզադահլիճը հիմնարար նորոգել, այդ առումով դիմեցինք World Vision կազմակերպությանը։ Մեր մոտ աշխատում էր նաև խաղաղության կորպուսից անգլերենի մի ուսուցչուհի, որը նաև խաղաղության կորպուսի միջոցներից մեզ պիտի հատկացներ գումար, դրան գումարած Ջինիշյան հիմնադրամը պիտի մեզ նաև աջակցեր, որպեսզի մենք կարողանայինք այդ մարզադահլիճը վերանորոգել, հիմնարար վերանորոգման ենթարկել։ Ստացվեց այնպես, որ նախահաշիվը կազմելուց տեսանք, որ գումարը չի երիկում։ Ես խոստացա, որովհետև ֆոնդային բյուջեում գումար կար, ես խոստացա, որ պակաս գումարը ես կլրացնեմ գյուղապետարանի աշխատ։ Սակայն չգիտես ինչու Ջինիշյան հիմնադրամի ներկայացիչը եկել ու նայել էր, չգիտեմ ինչ անհետ պատճառաբանություններով այդ ծրագիրը ձախողեց։ Եվ դուք այսօր ձեր աչքով տեսաք, թե ինչ վիճակում է գտնվում մարզադահլիճը։ Բացի մարզադահլիճից, դպրոցի դասասենյակները նույնպես խիստ կարիք ունեն հիմնանորոգման։ Ճիշտ է, 3 անգամ երկիր և մշակույթ կազմակերպության միջոցով մենք փորձել ենք կոսմետիկ ձևով կատարել ինչ-որ նորոգումներ, տանիքը ուսումնական մասնաշենքի փոխվել է, հարավային կողմից տեղադրվել են եվրոլուսամուտներ, ամրացվել են պատերը, սեսմակայունությունը բարձրացվել է, բայց հիմնական արդարման աշխատանքներ պետք է կատարվի նաև ուսումնական մասնաշենքում։ Իսկ նիստերի դահլիճը, արհեստանոցային կորպուսը և մարզադահլիճը գտնվում են աղետալի վիճակում։ Գյուղի ծայրամասում մատուռ կա։ Խաչքարը պատահականորեն գտնվեց հողամասերից մեկում։ Ապրելով Ադրբեջանում, բնակիչներից շատերը հեռացել էին ազգային կրոնից։ Սա նպատակ ուներ նրանց կապել իրենց կրոնի հետ, վերադարձնել դեպի ակունքները։ Դեռևս 2003-ին յուղի առաջինից 6-րդ դասարանցի 65 երեխաների մկրտեցինք այստեղ։ Ինքս դարձա նրանց կնքահայրը, ասում է Լյովա Աբրահամյանը։ Այժմ մեծ ցանկություն ու երազանք ունենք յուղի մեջ ունենալ աղոթատեղի։ Հովանավոր ենք փնտրում։ Մի բարերարի, ով մեզ կաջակցեր, երջանկացներ արարելով սրբատեղի, փոքրիկ մի մատուռ, ասում են շատվանցիները։ Շատվանցիների երազանքը ի կատար է։